Դու ասիր մարդ կա, պտի տենանք, էն աղջկա հետ չխոսացիր։ Օրս օրը էս իմ դռան դեմի հարևանն ա։ Հա։ Տանք էլ էլի լավ, երկու ախպեր, իրանց նաֆարներով, երկու տղա ունի հարսներով, բան։ Մինչև էդ լրիվ ուրիշ բանին, հիմի օրնում օրս արել ենք, էն ամենաձևով, ասում ախպերս ինձ գնաց ա, կամ դուրս կամ հետներդ։ Դե հարմարցրեմ էդ տենանք ախպորը։ Ասի գնաց ենք ախպերս արի հենց մի քեզի գնաց, Սիմոն ասում, ասի տղուն եմ, տղան է, եկավ, էի ասում, 7 տարեկան, հա, ասում ա, ինձ գնաց ա, Հա։ Օրս սազար եմ, ախպերս, աշխատավարձ եք ստանաս, մի հատի չափով, բա հորս ասաց արի, ասաց, կելնեմ, կգամ մինչև վերջ, թափած ելնի։ Ասենք կարան խոսքի ենթադրենք աշխատավարձի վերանայում անեն, կարան այնտեղ հազար հատ հարց կա, կամ այդքան խոսքի այն տունը նստած, որ ոչ մի բան չեն անում, իմիջիայլոց իրանք էլ ինչա փող են ստանում, ես ինձի մեջտեղից ճղում կոտորում եմ։ Ասում ա, քե ասար ինձ սեթմոն խափերա հունվարի փող չի տվի, 150,000 կտա, ես շատ գիտեմ ինչ ոնց։ Հա, Սեթ։ Էդ ջան, դու հունվար ամսին մի 10 րոպեով եկել ես մեզի մի բանով քյո մատել։ Ախպեր, ես չեմ եկել, ուրեմն չեմ էլ գա вообще։ Էդ ինչքան որ ես արել եմ, էդի Հա։ քասեր քեզի հալալ ելնի, բայց այդ 180 հոգին ես կտամ ուրիշի։ Ախպերս ինչ տվել ենք քեզի, դու կամոձան թոբերի ցավը տանեմ։ Այդ 180-ն էլ տար տուր ԿՊ-ին, տո տան քեզի ցավը Ես տանեմ։ ԿՊ-ին չունեմ տալիս, գիտեմ ում է կտամ։ Դե ումը կտաս տուր, այն մեր տվածն էլ տուր մեզի ցավը տանեմ։ Այդ փողն տվեցի իրան, Հա։ ու համար ասեցի, ասեց կամ հետո բռցրեց այդ հունվար ամսվա Էդ տվեց էդի։ Հա? Էդ տվեց էդի։ Չէ, հա, իրան տվեց, իրան, ինչ է։ 102 ես տվեցի։ Ես դե այդպես թվեր մի ասա, լավ ախպերս, այդպես բան մի խոսա, մեռնում։ Չէ, չէ, ոչ մեկին հեռախոսով ես խոսում։ Կողմը չէ որ ես։ Բան չասի, բան չասի, ես վաղը կկանչեմ Իան ու էդի սաղ կվերցնեմ ձեռից։ Հա, ոչ եմ то Փաշա, Իան ասել եմ 180 ձայնը տանես ԿՊ-ին կտաս, կգաս ինձ կտնաս։ Հեսա, լսում ես, կակ մի լինկի, երեխու պես վազելով գալու է ու դնելու է։